Çünkü kestansını en tabi çimlere koyuyor. Siz zavakları lağmanızın oğulları, ritim oğulları lağmanızın ona git zavakları lağmanızın. Dede eşi polis lağmanızın var. Bizde zavakçı. Askanım et. Petka deren asnel bu hamar. Goral goçal peç. Մտածելով, հավաքվելով, համախմբված, ճշմարիտ ման գալով, ինքդ քո մեջ նայելով, ես այդ դու քո մեջ ես չես, ինքը չեմ պատկերել ես, այլ թողարկես քո սրտում ու իշեն ցույց տաս։ Դու համ դու ես խորտակված, համ խորտակում ես դիմացիներին։ Եվ մեջ է ճշմարտությունը չկա։ Մարդը ինչպիսին էլ որ լինի, մեկ է տենում է դիմացի մարդու անկեղծությունը, կեղծիկը, կեղծավորությունը, չի լինում այնպես։ Մեկ այդ զգայրանները հոգուդ խորքում տալիս է։ Եթե նույնիսկ դու դիմացի ժխտում ես այդ մեկին, եթե մեջ է դու ճշմարտություն տեսնում ես, հոգուդ մեջ այդ ճշմարտությունը ոչ թե այնպես ժխտավորությունը, մենք մեծ ազգեր չենք, որ մեզ ցույց տանք կոտորածներ, ջարդեր, ստորացումներ։ Մենք մի բուռ ենք, մի պստիկ ենք։ Մեր ամեն մի ժայթքում կարող է ճակատագրական լինի, ամեն մի ժայթքում։ Մենք ոչ իհարկե խոնարհությամբ վերջինն առաջինը, խոնարհությամբ են բարձանում։ Մենք քչականակ ժողովուրդ ենք, մենք փոքրաթիվ ժողովուրդ ենք, մենք փոքր երկրում շատ ծանր, դժվար ռեսուրսներ չունեցող երկրում ապրող ենք։ Կանես երկրում գողեր, սրիկաներ ու ավազակներ, իսեր Աստծո լիքը, իսեր Աստծո լիքը, բայց եթե մենք դրա մասին ուղղակի աղաղակում ենք, այլ դրա ձեռը չենք բռնում, և ասում ենք, դե մեկը անարդար է, բռնենք, թողելու են։ Լսեք, տղեր, դու գիտես, որ անարդար էր, կաշարվեցին, թողեցին, թե էս արեցին, թողեցին, թե էն արեցին, թողեցին, դա չի նշանակում, որ դու տեսնելուց մաքսիմում պետք է քեզ չներդնես, որ դու այն առաջի երկրորդ, երրորդ եթե անարդար եղավ, չորրորդը, որ դու ամեն ինչ պետք անես, որ չորրորդը արդար լինի արդար։ Եթե մենք ասենք, մեկա ոչ մի բան չի փոխվելու, ես իսկ այդ եվ չի լինում։ Եթե մենք տեղում կանգնեցինք, մենք արդեն հետընթաց ենք ապրում, անթատ պետք է շարժվել։ Իսկ շարժիչ ովնով է? Երիտասարդությունը, ապագան, ապագան չեն սպանում, ապագային չեն կոտրում, տաներ, իսեր Աստծո, դուք այսօր ինտերնետը լավ գիտեք, որ ոստիկանությունը ուժի է հնարավորություն ունի, որ 10,000-ներով, ավելներով կարող է միջոցառում անցկացնել, բայց կոտրի քաղաքացուն, ջահելին կոտրի, կոտրեմ ջահելին, կոտրեմ իմ տեսակի, այո, ես գտնում եմ, որ երիտասարդներն ինչ-որ տեղում շխելար պտիլն են, հետևեթե մի քիչ գժուկ չեղան, չի ստացվելու, լինելու են թմբլիկ թաթիկով, թմբլիկ թաթիկներից ոչինչ չի ստացվում, մենք չպտիք խելարան է տղել, մի քիչ գժոտ պտիր, իհարկե, բայց այդ գժոտությունը պետք է լինի տրամաբանության ու հարգանքի մեջ, զորբայությամբ ու բոշայությամբ չլինի։ Երբ դու հասարակ բան ասեմ, քաղաքացին երբ ոստիկանությանն ասում է «Արա դու», իրան ասում են «Արան դու ես»։ Երբ ոստիկանը մոտենում ասում է «Դուք», խնդրում եմ, դիմացի մարդը արդեն ավելի հավաքված ու զգաստ է լինում։ Այ ես եմ ուզում, որ մենք յուրաքանչյուրս հասկանանք, որ երբ դիմելաձևդ, ինչպիսի ռուսները լավ ասացված կունացում, «Կակոյ պրիվետ, տակոյ աթյոյ»։ Հասկանում եք, իհարկե դուք հետ։ Ոստիկանը մանավանդ այն ոստիկանը, ովքեր ստեղ կանգնած են, իրան շատ են կարգում։ Դուք եք ապագան, դուք եք ապագան, դուք եք կարոցելու ես երկիրը, դուք եք ուղելու են թերությունները, որ
այստեղ գտնվողներից շատ քչերն են, որ ինչ-որ տրամադրված են կոնկրետ ոստիկանների նկատմամբ, շատ քչերն են։ Իսկ մի բան էլ ասեմ, այստեղ մեր գտնվելը միջև 3 ճիշտ էր։ Երեկվանից հետո ու միջև պարոն Սարգսյանի որոշումը կայացնելուց մեզ հայտնելուց հետո արդեն մեր ստեղ մնալը շատ սխալ է։ Ես տենց եմ կարծում։ Այն միջև 3 չառաջորը մեր ստեղ մնալը հաստատ ճիշտ էր։ Մենք արել ենք ու պայքարել ենք միջև 3 չառաջորը։ Բայց ես մնացել։ 3 ես ուղակի մնացել եմ ընկերներից հետ, այնպես չի որ ես հիմա ստեղ ցույց եմ անում։ Ես ստեղ ցույց չեմ անում, ես ստեղ նստած ժամանակ եմ անցկացնում։ Ապրես դու։ Ուղակի մենք ապրել ենք բոլորին։ Այդ ցեմիկ, այդ ցիկ չէ։ Ուղակի նրանը արդեն սխալ է։ 3 չի առաջորվանից։ Մենք Լսեք, մենք ես չեմ պատրաստվում երկու ամիս տեղ մնամ, միջև գա արդյունքները, ես երկու ամիս չեմ մնա, ես կարամ գնամ հանգստանամ, երկու ամսից երբ որ իմ սրտով չնի, ես նորից գամ։ Ես ասեցի երեխեքը ջայլները, որ մի քիչ խելն են, բայց խելառ պտի չլնեն, ճիշտ ես ասում բայց։ Շկամակոր երեխա, չարը չէ, այդ ձեմիք, պստիկ հեղափոխական։ Das setzt. Մենք երեխեք շատ ժամանակ, ու շատ ժամանակ ոտն է, որպես կանոն է լինում այդպես։ Երբ քեչիշտ է շատից մտածող մարդ ես, միշտ դիմացինիտ մեջ քեզ ես տեսնում։ Որովհետև մենք յուրաքանչյուրս Աստծո զավակներ ենք։ Եվ մենք ստեղծված ենք մարդունը, Աստծո նման։ Եվ մենք միմյանց հետ խոսում ենք, տեսնում ենք, մենք միմյանց ենք տեսնում։ Ուղղակի շատ մարդիկ տեսողությունը մակերեսային է, ես են տեսնում, հոգին չեն տեսնում։ Իսկ շատ մարդիկ էլ կան, որ հոգին են տեսնում։ Այ փորձեք դուք հոգով մարդկանց ճանաչել։ Չոր դոթացը ճշմարիտն է, ոչ ճշմարիտը։ Շատ ժամանակ սուրգերքում ասում ա, ոչ տեսածիտ հավատա, ոչ լսածիտ հավատա, թե հոգուտ աչկը բաց ա, ոտը տեսնում։ Զորանաս, այդ որ մեկներ դու էի պստում։ Եա, Մարտին, ամեն Մարտին է Դարդին։ Պետք է ամեն օր օրվա, այդ օրվանից դաս քաղը, պետք է հավաքվել ու հասկանալ։ Ժամանց իհարկե սովորությունը դառնում։ Մեր մեջ ասած իմ մոտ էլ է սովորություն դառել, այստեղ ավելի շատ եմ ելում, քան գործի տեղը։ Բայց դրանից դե ուզում ասեի ու չեմ ուզում, որ ստեղի մարդկանց մոտ դառնա բնավորություն, բաղարանը կոտան փակել ու մնալ ստեղ ամենուր։ Արդեն շատերի մոտ մնաց է դառնա բնավորություն։ Երիք եղավնի քիչ է իշնենք հրապարակ։ Լավ, լավ, հենց արեշ դու քերեք։ Ես կարծում եմ ազատության հրապարակը զբաղվելու, նստելու, կամ էլ ինչ-որ միտեղ ջահելությունը պետի գտնի։ Մենք էլ ձեզ օգնական։ Կամ էլ միտեղ երիտասարդությունը պետք է գտնի։ Ինչ-որ մի այսենց հստիկների տեղ, մի այգի, միտեղ հանդեցին։ Հանդեցին մեր ժամանակ շատ էին այգիները, մեծ էին այգիները։ Ավելի բնական էին, մի քիչ ավելի վայրի էին։ Ծավալ լավ է, մնա չեմ հիմիկվա արհեստական երկուսը։ Գծած, ասֆալտապատած, ճանապարհներով էս բանը չկա, հանգիստ, բնություն, ծառ, մեծ։ Մտնում էր այգի խաղաղություն էր, նա մտնում ես բուղերից հնցում ես տանը։ Որտես արհեստական։ Ծամուս, սեմուշկա, չրտեմ, թեքեմ, հա։ Ասֆալտապատածը չլինում, միա ժողովուրդը կասի պետությունն է, չէ՞, տակիները չեն ասֆալտապատող։ Չէ, գիտեք ինչ կա։ Քաղան հագիս մաքրուզան։ Ժողովուրդ, տղեկ, միշտ դժգոհություններ եղել են, կան եւ շարունակելու են լինել։ Եվ դա լավ է։ Դժգոհությունները դա ազդակներ են։ Դժգոհությունները ներվն է ցույց տալիս մարդու, քաղաքացու այն ինչ որ ինչ-որ դիսկոմֆորտ է սարքում իրանով։ Իսկ միսներին, որ դրա համար պատասխանած խնդիրն է, որ այդ ազդակները ընդունի ճիշտ, ադեկվատ,
որ նույն չինովնիկը ժխտողական չէ լինել, ժխտողականը ժխտողականությունը լավ վատը բոլոր պարագաներում չի թողում դիալոգի տեղ։ Եվ նույնալ հասարակության մեջ, երբ որ ցենց ասեմ ցուցավոր ասում է որ չէ կամ սև կամ սպիտակ, ինքը փակո բադենը չի թողում որ հետը հետը խոսաս։ Էսը ու սպիտակի մեջ ասացի, չէ լիքը երանգներ էլ կա։ Ամենպես որ տես պստոն որ խոսած մեր ըստի քերապողականը փոքրիկ է ավախը չարաճճի աչքերը ճիշտ կապրիզն է լավ է մանը լավ է մայրս գիտեմ որ դու չափի զգացում ես այդ արդեն որովհետև որ դրամաբանությունը դեռ խոսես դրա մասին ապրես դու լավ ծնողներ ունես ու ամենպես որ պետք է անդրել դրամաբանության մեջ թե ոչ թե փողոցում ես մենք ոստիկանությունը մաքսիմում հանդուրժող են եւ սա հանդուրժող ենք ոչ թե նրա համար որ թույլ ենք կամ չենք գտնում որ մենք ճշմարիտ քայլ ենք անում հանդուրժող ենք որովհետեւ մենք գիտենք որ եթե գետ մի տղա մի ջահել երեխա եթե մի մոլորված մարդ կա, ուրեմն այն ամենայնիվ պետք է խոսքով ու խելքով այդ մարդուն հա օժանդակել հանել դրա մեջից։ Իր ժխտողականին չէ, թևերից ամեն փողոց է մարդ։ Սպասում եմ դրա համար, որ հալալ է, որ հարամ չէ։ Որ տղեկը չկոտրվեն, ջահելները, ձեր նմանները չկոտրվեն։ Որ չասեն մեր մեծերը, մեր հերերը մեզ ջարդեցին, մեր մեջ հավատը կորցրեցին։ Առանց դրա էլ հավատը կորցնողները հավատացեք ինձ ավելի շատ է, աշխարհը սատանին է պատկանում։ Եվ այդ աշխարհում, որ չարությունն ու գայթակղությունն է դիրում, պետք է Սուրբ Հոգով լցվել, որ գնալ առաջ, որպեսզի խավարը լույսով փոխել։ Եթե այս պատկանելության մեջ, չարի պատկանելության մեջ, որտեղ գայթակղությունն է եւ ամեն այն ինչ որ մենք մեր տեսնում ենք, եթե լույսով մարդիկ չլինեն, եթե խղճով մարդիկ չլինեն, չի ստացվել ոչ մի բան, խավարը փակելու է երկիրը։ Իսկ մենք պստիկը փոքր ազգ ենք, մենք քիչ քչականակ ազգ ենք։ Եթե եք Սուրբ Գրքում ունեք եղած, ապրես լույսի ճամփով գա ավետնության կյանքը ամեն ամեն տրես դա կարդացել եմ չասեմ լավ է սարը որ կարդացել ես մեծ խորհուրդ ծերուկական մեծ խորհուրդ հա մի կարդա Սուրբ Գիրքը խոսիր Սուրբ Գիրքի հետ դա պետք է կարդամ որ հասկանամ այ հենց կարդալու ժամանակ երբ խոսի այդ ինքը խոսում է եթե չգիտես իմացի ամեն բառը ինքը ասում է, որ զորանալ։ Արի տենան որ մոտ։ Լավ կնեք մոտ։ Ջան։ Ձկվի, ամուրիերի, հելարությունը պահի չափի մեջ, հա բալաս։ Դու շատ լավ հասկանում ես ամանեշ, դու խելացի տղա ես։ Աստված պահապան ձեզ։ Խելառությունը։ Դավայ տղես։ Գնացեք հանգստացեք։ Աստված ձեր, աստված ձեր։ Ես երիտասարդների մոտ չեք գալիս, պարոն քստի։ Ես երիտասարդների մոտ։ Նահայան քնես պահապան։ Երեխեքին, ծաղերք։ Ծաղերք, տուն թող գնա։ Ես բայց։ Ես արեմ մոտորը։ Ես կարծում եմ, որ այն ինչ երեխեքի հետ մենք խոսեցինք, հա։ Այ այցեմիկ։ Այպես թե հեղափոխական։ Այցո։ Այցո։ Դե մեն հետ եք։ Կփորձեն քեզ ավնա։ Ես կարծում եմ, մեսիջները կփոխանցեք։ Ես կարծում եմ, որ մեր երկրին հարիր չի խժդժումները, մենք խաղաղությամբ պետք է անցնենք մեր ժողովրդին։ Մենք իմաստուն ժողովուրդ ենք։ Մեր թերությունները մեր զորբայության մեջ հայերել, մեր
ամեն մեկս մեզ երկրի փրկիչ համարելու մեջ ա եղել։ Դրանով այդ ահռելի պետությունից Հայաստանը մեծ մնացել է ընդհանրապես այս մի փոքր, բայց եւ սրան մեջ հակառակ կողմն էլ կա։ Իմաստությունը եղել է հենց այնքան քանակի, ինչքան մեզ մնացել է։ Եթե մենք չափենք մեր իմաստությունը, իհարկե։ Դուք հասկանում եք։ Մենք 300,000-ից 30 ենք, ուրեմն 30% ամեն խելքը, մեր լուսավորները այդքան են եղել, մեր խաչակրողներն այդքան են եղել, մեր հաղթանակի տանողներն այդքան են եղել, մնացածը դեկորացիա եղել, կոպիտ եմ ասում, չվիրավորելով հա մեր անցյալները, մեր անցավորների, հա գիտեսականորեն ուզում եմ տեսանելի բացատրել թե ինչ։ Առաջ դեպի լուսավոր ճանապարհ։ Խավարը պետք է, լուսավոր։ Եթե այսօր մենք չվեկալենք մեր վրա դա անելու, վաղը մեր հակառակորդները դա կանեն մեր հետ։ Չէ՞, հակառակորդները ձեր հետ։ Մեր։ Հա, մեր։ Մեր ժողովրդը։ Եթե մենք մեզ չբժշկենք, ոսկե դրա մասը։ Մենք մեզ չբժշկենք, արդյոք կունենանք կգան ուրիշները ու կբժշկեն, ոնց որ իրանք են։ Բժշկվիր, որ բժշկված չլինես։ Ոչ, շատ լավ է։ Խոսացեք։ Gali sakko, sterzo. Rakalava.